Ողջույն սիրելիներս։ Ինչպեսին են երկվորյակները եւ իրենց բնութագիրը։ Եկվորյակների մոլորակային տիրակալը Մերկուրին է։ Քանի որ սա մտքի եւ ճարխոցության մոլորակն է, նա իշխող մարթոն աշտում է լավ ինտելեկտով, համոզելու էներգետիկ ուժով եւ կյանքի նկատմամբ համառացկ հայացքով։ Եկվորյակների համար դժվար կամ անհասանելի ոչինչ չկա։ Ճանապարին չկան խոչընդոտներ որոնք նա չկարողանալ ուզել։ Բացի բեղմնավոր մտքից Մերկուրին հատուկ իմաստության փ է աշտում Եկվորիակներին։ Այս նշանի մարդիկ շատ ուրախadir եւ խորաթափանց են։ Հեշտությամբ են նկատում կեղտիկը եւ հիանալի հասկանում մարդկանց։ Դրական հատկություններ։ Եթե Մերկուրի դիրքն իր բնակավայրում հզոր է, ապա ծնված մարդը կունենա ստեղծագործ բնավորություն։ Օշտվացկինի զարգացած երևակայությամբ եւ բարձր ինտելեկտով դա արդեն ցույց է տալիս նա թալ քարտը։ Նրա տաղանդները ներառում են բերջախոսություն, նուրբ խորաթափանցություն, մտքի ճկունություն, խելք, դիվանագիտություն եւ գործնականություն։ Եկվորիակը հանրության սիրելին է։ Որël գնա ամեն օր ընկերներ կգտնի իր համար եւ ամեն օր կսիրվի, չհասկանալով թե ինչու։ Եկվորյակը իր իշխող մոլորակի հետ միասին ի հայտ է ցարդության խորհրդանիշն է։ Նրանց կյանքի ներուժը շատերին անտարբեր չի թողնում։ Ինչպես զանգվածային միջոցառումներ կազմակերպելու կարողությունը, այնպես էլ պատասխանատու աշխատանքը այս նշանի ներկայացուցիչներին հաջողակ են դարձնում ցանկացած ոլորտում։ Ոճասական հատկությունները Եկվորյակների հիմնական թերություններից մեկը մտքերի ու գաղափարների անհամապատասխանությունն է։ Կեղծ հավակնություններն ու խափեությունը նույնպես հաճախ գայթակղիչ են դառնում նրանց հետ հարաբերություններում։ Անլուրջ վահվածքը, որով շատերը կարծում են, որ Եկվորյակն ոշտված է, դա իրականում շփվելու եւ գործելու անզսպելի ցանկության արդյունքն է։ Այս նշանի մարտիկ հաղորթակցության համար խոշնդոտներ չեն տեսնում խոսակցության մեջ նրանց դյուրին են ու անկաշկանդ այնուամենայնիվ երկորյակները հաջախ դառնալով են իրենց հանդեպ կենտրոնացվածության պակասի եւ ինքնադիրապեթման բացակայության պատճառով իրենք կարողանում են անել ամեն ինչ բայց կանքում նրանց պակասում է մի բան ուժեղ արտակին հենարան առաջադարտը դա 8 ն է Եկվորիակների առաջատար Տարը 8-ը առաջին հերթին վկայում է շփման բարձր աստիճանի մասին։ Այս տարի մարտը միշտ շփվող է, հեշտությամբ հարմարվում է հանգամանքներին։ Ազատօրեն շփվում է տարբեր մարդկանց հետ։ Սակայն միևնույն ժամանակ այս տարը եկվորիակներին աճում է հանկարծակի փոփոխականությամբ։ Ավելորդ ինքնավստահությամբ եւ երկակյացությամբ։ Նրանց բնավորությունը փոփոխական է։ Զգացմունքներն ու մտքերը հաջացրված են։ Օթ տարերքի մարդիկ պատկանում են սանգվինական խառնovacքին։ Իրենք աշխուժ, շարժուն, տպավորիչ մարդիկ են արագ ռեակցիայով։ Առաջատար խաչը՝ դա փոփոխական։ Եկվորյակի կենթանակերպի նշանը գտնվում է փոփոխականի կամ այլ կերպ ասած շարժական խաչի ազդեցության տակ։ Ներադակ ծնված մարտի կոշտված են մտքի զարմանալի շարժունակությամբ։ Ակտիվ կենսունակությամբ փոփոխող իրադարձություներին արագ արձագանքելով։ Մյուսների համար դրանք փոփոխական են թվում։ Կյանքում նրանք գիտեն, թե ինչպես գտնել ոչ ստանդարտ լուծումներ։ Եկորյակները, որոնց վրա շարժական խաչի նշան, կողքից ճնշում չեն անցկալում իրենց վրա, եւ ամեն կեր փորձում են դուրս գալ ուրիշների ճնշումից բայց նպատակին հասնելու համար նրանք հակված չեն առաջ գնալու բրոնզկներով այլ ավելի շուտ ինտրիգներ կանեն խաղալով բոլոր բարձ հոկեբանական խաղերը արևելյան կիսագունդը որը ներառում է երկորյակների նշանը կապված է անհատականության հետ դա առաջնորդների կիսագունդն է եւ նրա ազդեցության տակ գտնվող մարդը գծկտի առաջին հերթին իրականացնել սեփական նպատակներն ու վերաբերմունքները, այլ ոչ թե հոգալ ուրիշների բարեկեցության մասին։ Եկվորյակին։ Եկվորյակ կանայք նմանան 7 կանանց մարմնավորմանը, մեկ մարմնում, որոնք ինչ-որ կերպ հարմարվում են միմյանց հետ։ Այս նշանի ներկայացուցիչներն աճկի են ընդգնում իրեն զարգացած խելքով։ Նրանց գրավում է ամեն նորն ու անհայտը։ Նրանք օթիպես հաղորդակցության կարիք ունեն, ուստի նրանք ընկերներ են ձեռք բերում ուրэл որ գնան։ Սակայն միայն ընтряլներն են իրենց թույլ տալիս նայել իրենց կողմ։ Քանի որ նրանց համար երբեմն դժվար է հասկանալ իրենց, և նրանք փնտրում են մեկին, ով կարող է հասկանալ հենց իրենց։ Կարևոր հարց լուծելու կամ նշանակալից ընտրություն կատարելու համար երկվորյակ ինը նախ։ Ամեն ինչ մարա կրկիտ կը քշրադատի եւ միայն բանականութիւն եւ միշար դրական ու բացասական կողմերի առաջնորդութեան ներքո կը կայացնի վերջնական որոշումը։ Քանի որ նա միշտ չէ որ հստակ գիտի թե ինչ է ուզում, նա հաճախ սխալ է համարում իր ընտրությունը։ Լինի դա երեկոյան զգեստ թե ամուսին։ Նրա ուշադրությունը հաճախ անցնում է մեկից մյուսի վրա։ Նա հաճախ լծվում է փայլուն գաղափարներով բայց արագ փոփոխականության պատճառով նրանք հազվադեպ են իրականացվում ամեն ինչ այդ քրքիր եւ նորը գրավում է նրան մագնեսի պես եւ նա հեշտությամբ թողնում է հիմ պլանները գլխովին շտապելով դեպի նորերը հասարակության մեջ կյանքի միապաղաղությունն ու ցանցրույթը կարող են այս գնոճը հասցնել դեպրեսիային նրան հարկավոր են արշավանքներ դեպի նոր աշխարհ որտեղ նա կարող է փայլել հաջողակ մարդկանց շրջապատում։ Այո, հաջողակ։ Նպատակասլաց անհատներն են գրավում նրան, իսկ միջակությունը, որ կարող է միայն բազմոցին ապրել։ Տպավորիչ չէ։ Նույնիսկ եթե նրանք կարողանում են ինտելեկտուալ զրույցներ վարել։ Ընդհանրապես քին երկվորյակները հազվադեպ են լսում ի՞նչ որ մեկին։ Այս կանանց մոտ բարձր է զարգացած ինքնահավանությունն ու եսը այստ այն նրանք դա ցույց չեն տալիս հարաբարակա այլ նախ ընտրում են կեղծ պատրվակով լրացումների հասնել որովհետև իևս մեկ անգամ ասեն թե որքան հիասքանչ հմայից եւ yezaki են նրանք նրանց հետ շփվելը հեշտ է ու հաճելի նրանք կարողանում են լսել ուրիշների խնդիրները եւ միաժամանակ գործնական խորհուրդներ տալ նրանք սիրում են Փորփրել խնդիրներն ու հարաբերությունները։ Հաճախ դատապարտում են մարդկանց գործողությունները կամ քնննադատաբար գնահատում դրանք։ Եթե նրանք չեն հետաքրքրվում անձով կամ չեն տեսնում շփման մեջ որևէ օգուտ, հազվագյուտ դեպքերում կարող են ընդհատել կապը, բայց քանի որ կարծում են, որ կանքում ամեն ինչ կարող է օգտակար լինել, փորձում են պահպանել նույնիսկ ոչ այնքան հաճելի հարաբերությունները։ Սիրահարված Եկորիակ կանայք։ Իսկ նաaik սիրում են ուժեղ տղամարդկանց, զարգացած ինտելեկտուալ կարողություններով։ Նա թույլ չի տա պարզամիտներին ու նեղ միտներին մոտենալ իրեն։ Նա կարողանում է գայթակղության խաղ խաղալ։ Բազմաթիվ տղամարդկանց ներգրավելով իր ցանցը, բայց ինքն էլ հաճախ է սիրահարվում անհասանելի նպատակներին։ Դա երկվորյակ կնոջ տարբերվող հատկանիշն է, իսկել մեկին ում սիրտը նա չի նվաճել։ Նրա տղամարդը իր հետ պետք է լինի ներդաշնակ, բայց ոչ թե ովևէ լադ, այլ մի փոքր ձգտի համառությամբ։ Բայց ամենից հաջող այս կինը կյանքի ընկեր ընտրելis ապավինում է սառնա-սրտորեն հավասարակշռված որոշումներով։ Եթե նա մարդու մեջ անկայունություն է տեսնում, ապա ոչ միserial նրան չի ստիպի ամուսնանալ։ Նա հեշտությամբ է հեռանում տղամարդկանցից, առանց բացատրություններ տալու։ Բայց եթե նա սիրահարվում է, ապա հաստատ նրան ով մերժել է իրեն կամ մի փոքր համակրանք է զգում ոչ ավելին, ապա եկ্বոյակ կինը վերածվում է գիշատչի։ Հмտորեն ցանցեր է ստեղծում եւ տեսնելով նպատակը օգտագործում է բոլոր միջոցները՝ լավ են մեթոդը։ Եթե նպատակն անհասանելի է, նա շاؤنակում է դարապել։ Բարեպաշտաբար հավտալով իր ված բախտին որպեսի երկվորյակին աչքցի տղամարդու վրա բավական է միայն որ եթե մեկ ուրիշն արդեն աչքե դրել նրա վրա հակառակ դեպքում եթե տղամարդը ոչ ոքին պետք չի ապա նael երկվորյակ գնո չպետք չի ընտանեկան հարաբերություններում կին երկվորյակների բոլոր էությունները կարող են մարմնավորվել ընտանեկան կյանքում կախված իրավիճակից նա կարող է լինել նուրբ եւ ըմբռնող կամ Կարող է հանկարծ վերածվել պայծուցի կապստամբի, ով ցանկանում է գլխիվար շուրտալ ամբողջ աշխարհը։ Թեև այս 뀐ը երբեք չի բավարարվում իր ունեցածով, նա անդիմադրելի փափագի է ապրում շճապատող տարածքը փոխելու համար։ Նա վերադասավորում է բնակարանը, փոխում է իր տեսքը, նաև վերադասավորում է ամուսնուն։ Նա չի սիրում, իրեն, եթե իրեն ասում են թե ինչ անել։ Եկվորակինը գծեվ ASCII թե լսում է, բայց ամեն ինչ ինքնուրույն կանին, ինչպես իրեն հարում արեն։ Ընտանեկան հարաբերություններում նա հաճախ սխալվում է հավատալով, որ տղամարդը կարող է վերակրծվել, բայց ամենից հաճախ նա հիաստափվում է դրանից։ Եկվորակ՝ Մայիկ։ Նա երեխաներին ինքնուրույնություն է սովորեցնում ող մանկությունից ցույցաբերելով և սեր եւ հոգատարություն նա սիրում է հapartանալ երեխաների նվաճումներով ուստի թույլ չի տա որ նրանց կրթությունն իր հունով գնա իսկ խաղալիքներ գնալիս առաջին հերթին կարաշնորթվի օկտակարությամբ եւ ֆունկցիոնալությամբ երեխաների հետ հարաբերություններում նան նաեւ կարող է չափից ավել բարգանալ եւ բացի դա էլ ված դրամատրության պատճառով կարող է զայրանալ նրանց վրա բայց ընդհանրապես այս մայրիկը երեխաների ընկերն է աշխատանքի վայրում աշխատանքի ժամանակ այս կանայք ցուցաբերում են բավականաչափ ինքնակարգապահություն եւ գազམ་ակերպվածություն նրանցնի արթայնացնում է հիմարությունը նախաձեռնողականության բացակայությունը շշմածությունն եւ մարդկանց անպատասխանատվությունը եկвориակ կանայք հիանալի են կատարում ինչպես ղեկավարին այնպես էլ ստորադաս սպարտականությունները ազատ մտածում ցուցաբերելով աշխատանքային հարաբերություններին նրանք արժանավետ եւ պատասխանատու են ցանկացած